Պարոն քաղաքապետ, ավականի հարգելի անդամներ, սիրելի հայրենակիցներ, շատ կուզեի սամբյոնից խոսել Երևանի և երևանցու դարդուցավից, բայց արդեն մի քանի օր է ընդդիմությունը ժողովրդին գցել է մոլորության մեջ. Ոչ մի կիրանց, ոչ մի շուրնուխ, ոչ մի սահմանազատում, սահմանագծում այս մարդկանց չի հետարգրում. Այս մարդկանց նպատակը ուրիշ է, երկիրը քանդել ներսից և հանձնել այլ պետությանը, այսինքն դառնալ ինչ-որ պետության մարս։ Մարդիկ լսեցին ձեր սուտ կոչերը և դուրս եկան փողոց։ 31,000 մարդ, բայց հետո հասկացան ձեր ծրագրերն ու նպատակները, կամաց-կամաց հետ կանգնեցին։ Հանրապետություն կուսակցությունը կանգնած է և կանգնելու է պետության և պետականության կողքին։ Սիրելի ժողովուրդ, այս մարդիկ ուզում են ընդամենը իշխանապողություն, ուզում են վերջնականապես դառնանք ստրուկ։ Մենք դա շատ լավ գիտակցում ենք և թույլ չենք տալու։ Սիրելի հայրենակիցներ, դուք էլ լավ մտածեք, արժե այս մարդկանց թելը թելեր, թե ոչ։ Նորից եմ կրկնում, լավ մտածեք։ Եվ Քոչարյան Ռոբերտ, ում դեմքով ուզում ես արի, քո մոտ չի ստացվելու։ Շնորհակալություն։